Ինչ է կատարվում Արցախում, ինչպես են լուծելու արկա հարցերը, մեր հայրենակիցները, որոնք զրկվել են գրեթե ամեն ինչից, քննարկելու եմ կապ հաստատելով Ստեփանակերտ, զրուցելու եմ հեղափոխական կուսակցության նախագահ, Արցախի հեղափոխական կուսակցության նախագահ Արթուր Օսիպյանի հետ։ Պարոն Օսիպյան, ես ներողություն եմ խնդրում, որ ձեզ փոքրինչ սպասեցրեցինք։ Ինչպիսին է իրավիճակը Արցախում, արդյոք այս ամբողջական բլոկադան արդեն զգացնել է տալիս խնդիրները եւ ջրի երես է հանում, ուրեմն թերացումները, բաստողումները, որոնք կան։ Դեռ զգացնել չի տալիս, բայց մոտակա ժամանակ զգացնել կտա։ Իսկ ինչ որ վերաբերվում է արդյոք ամենիկների մասին, կամ ինչ խնդիրներ է բարձրանում ջրի, սա վաղուց բարձրացած խնդիրներ են։ Ուղղակի այս թերի վերաբերմունքով, թե հասարակության, թե իշխանության կողմից ավելի է խորացնում և ծանրացնում վիճակը։ Այսինքն այն պահանջները և այն վերաբերմունքը, այն քաղաքականությունը, որը որ պետք է վարեին Ռուսաստանի կողմի հետ, ռուսական կողմի հետ, էֆեկտիվ չեն վարվել, և այսօր վատրությամբ տեսնում ենք, որ ռուսական կողմը ակնհայտորեն ուղղակի ուրեմն իսկիսներս է կոնկրետ աջակցում Ադրբեջանին, որ զարթում են մեր տարածքները և մեր իրավունքները։ Ինչպես են վերաբերվում Ռուսաստանի Դաշնության խաղապահ զորախմբի գործողություններին Հաքարի կամրջի վրա Արցախի հասարակության շրջանում, դուք տրամադրություններ ֆիքսել եք։ Գիտեք ինչ, այդ Զախարովը այ աբսուրդը որ եղել է, որ դենց քննադատությունը եւ բանի նկատմամբ հասարակությանը ոնց որ շեղել է ուշադրությունը, իսկ չեն ջոկեր ինչա կատարվում, բայց դե համենայն դեպքում փաստերը մնում է փաստեր, հիմա գիտեք ինչ է, իրականում հասկանում են, որ ռուսները Ադրբեջանի շահերն են հետապնդում, բայց ուղղակի այլ տարբերակ, այլ ընտրանք չեն գտնում, չի երևում դա։ Բայց դժգոհություններ որոշակի առաջացնում են այդ գործընթացները ամենը։ Դժգոհություններ կան, հիացքություն կա, բայց այս լռությունը հենց հետ եմ ասում, որ ուղղակի քանի որ այլ ընտրանք չի երևում այս հասարակության աչքերին, այ թե իրանց աչքում այն, դրա համար ուղղակի լռությունը, բայց տրամադրությունները սաղին կտրականապես փոխվել է ռուս խաղապաների նկատմամբ, բայց օդում տախված վիճակ, այլ ավուսը չի, ով են, եւ այս հարցի պատասխանը չկա մինչ հիմա, ու չկա հայտի պատճառներով, որովհետեւ մենք բազմիցս ձեր եթերներում էլ նշել ենք, որ հենց Հայաստանի հետ Արցախի ռուսապաշտ իշխանության խնդիրն է, եւ իրանց հենց քանի որ այդպես են աշխարհում ընկալում, վերել են գործը, հասցրել սրան, այլ տարբերակ չեն ընտրում, եւ հենց իրանք են այդ քարոզանը, որ այլ տարբերակ չկա, միայն Ռուսաստանն է, որ մեր շահերն է պահում, արևմտյան դաշտը շատ ավելի վատ է, քան ռուսական դաշտը, դրա համար են որ ասում, իսկ դու ուզով նայի մեջ չէ, դառնում է Ռուսաստան, սա է բանանը, որ իրականությանը չի համապատասխանում, ես չէի ասի, որ հենց ռուսական, Ռուսաստանի հետ մեր շահերը ավելի շատ բռնում, քան արևմտքի։ Պարոն Օսիպյան, հայկական կողմը անդադար խոսում է փաստահավաք առաքելության մասին Լաչինի միջանցքում եւ Արցախում, միջազգային մեխանիզմների մասին Բաքու Ստեփանակերտ շփումների շրջանակում, իսկ Արցախի իշխանությունները այս մասով լրիվությամբ են անհամաձայն Հայաստանի իշխանությունների հետ, այսինքն Արցախի իշխանությունները եւս նպատակ չունեն, ինչպես ռուսական կողմն է ուզում, որովե օտարերկրյա արտատարածող շրջանային խաղացող չգա, որովե գործունեություն չծավալի, իրոք սա վախ է, ավելի ուղիղ ասեմ, թե սա պարզապես նախընտրություն է ռուսական միջնորդությանը եւ ռուսական ներկայությանը եւ վերջ։ Ուրեմն Արցախի պաշտոնական հայտարարությունները, Հարայիկ Հարությունյանի կողմից, թե արտգործնախարարության կողմից, այնպիսին է, որ այո, Արցախը պետք է մասնակցի բանակցությունների, Ստեփանակերտ Բաքու, միջազգային մեխանիզմների ներառելով միջազգային դիտորդներ, ասես ունենալու միջազգային մեխանիզմներ, սա է Արցախի պաշտոնական դիրքորոշումը, եւ հենց սա է պատճառը, որ Նյու Զախարովան մեղադրում է, որ Արցախի արտգործնախարարությունը թուրքական շահեր է հետապնդում, այսինքն սա իրաց համար այնքան ցավալի է, որ այսպիսի կտրականապես ու անհիման անտեղի քննադատությունների գնացին, պաշտոնական առումով հայտարարությունները ոչ, այնպես չի, որ մենք պետք է չբանանենք, գնանք ռուս խաղապահների հետ Ադրբեջանի բլինդաժներում կամ խրամատներում բանակցություններ վարենք,
եւ ես դիվերսիան որը որ եղել է, թե արգոս նախարարության կողմից, թե որ թե այդ կամուրջի վրա, դա հենց դրա պատասխանն է, որ Արցախը այս պահին ես ասում, ինքը բավականին հավասարակշռված դիրքորոշում է ընդդրել եւ հայտարարել դրա մասին։ Իսկ ինչ ելքեր են տեսնում ես իրավիճակից Արցախում, պարոն Սիպյան, ինչ ելքեր են տեսնում իշխանությունները, որտեղ մեզ համար դեռևս անանկալելի է, խոսքը գնում է կրկին Արցախի անկախության մասին, ինքնորոշման իրավունքի մասին, հայկական կողմից սրա մասին այլևս չի խոսում, խոսքը գնում է Հայաստանում բացառապես իրավունքների ու անվտանգության մասին, իդեպ պետ դեպարտամենտը հերթական մի հայտարարություններ տարածել կրկին, վերհիշելով, որ Արցախի հայերի իրավունքներն ու անվտանգությունը կարևոր նշանակություն ունեն, ինչ տարբերակներ ուղիներ կան, ավելի ռացիոնալ գուցե ավելի adekvat եւ իշխանական շրջանակներում եւ ընդդիմադիր շրջանակներում։ Ուրեմն Արցախի դիրքորոշումը այնպես է, որ մենք շարունակելու ենք մեր պայքարը մեր ինքնորոշման եւ անկախության համար, եւ սա միանշանակ է իշխանության բոլոր ուժերի կողմից։ Իսկ ինչ վերաբերում է, որ Հայաստանը չի խոսում ինքնորոշումից, որովհետեւ այդպեսին է պահանջ, այդպեսին է, այդպես է պահանջում միջազգային իրավունքը։ Չի կարող եւ հենց դա, որ խոսվում է միջազգային մեխանիզմների եւ Ստեփանակերտ Բաքու ղեկավարներից, դա հենց ինքնորոշումն է, որին որ Ադրբեջանը ամեն կերպ խոչընդոտում է։ Իրականում այդ կամուրջի վրա այդ դեպքերը, որ եղել է, Ադրբեջանը ռուսների հետ պայմանավորվել են եւ այդ խաղը խաղացել, որպեսզի պատճառ ստանան մեղադրեն Հայաստանի ելի նույն օկուպացիայի եւ ներքին գործերի խառնվելու մեջ, որպեսզի որ այդ գործությունները չհասնեն Ստեփանակերտ Բաքու ղեկավարներին, ինչպես որ արևմուտքն է առաջարկը։ Այս առումով ուզում եմ ասեմ, որ եւ մեր դիրքորոշումն է ճիշտ եւ այդ քայլին էլ պետք է գնանք։ Հիմա քանի որ սա եւ Ռուսաստանին էլ չի ձեռ տալի, քանի որ բանակցության ընթացքը դեպի արևմտյան դաշտը գնում եւ Ադրբեջանին էլ չի ձեռ տալի, քանի որ Ադրբեջան Ղարաբաղ բանակցություններում Ադրբեջանի խոսելու տեղ չունի, որովհետեւ մեր ինքնորոշում են, որ ասում ասում պալնա մենք հայել ենք և 30 տարի անկախ պետություն ենք կառուցել և Ադրբեջանի սահմանադրության, ես որ սահմանադրություն է ունդունել, Ղարաբաղցիները ընդհանրապես չեն մասնակցել և այս առումով և միջազգային օրենքի առումով ամբողջ, այսպես ասենք, կոզրները մեր ձեռն է և Ադրբեջանը դրա համար չի ուզում նստի այդ բանակցության, այդ ֆորմատի բանակցությունների չի ուզում համաձայն։ Նույնը եղել է 92 TV, երբ որ Մինսկի խմբում Արցախը պետք է ներկայանար որպես դիտորդ կողմ, նույնիսկ այդ ստատուսին Ադրբեջանը չկարողացավ համաձայնվել եւ գնաց պատերազմի, ասինքն այդ զինադադարը խախտեց եւ ունեցավ 92 TV պատերազմը։ Ուզում եմ ասեմ, սա իր համար շատ լուրջ ու սուր հարց է եւ մեր խնդիրն է հասնել այդ բանակցությունների գործընթացին։ Բայց Արցախում միևնույնը չեն ընկալում, որ Բաքու Ստեփանակերտ երկկողմ շփումները միջազգային մեխանիզմի ներքո ինքն իր արդեն որոշակի սուբյեկտայինություն է տալիս Արցախին, պարոն Սիպյան, որտեվ ադրբեջանական կողմը մերժում է առհասարակ որևէ տեսակ շփում եւ հանդիպում Ստեփանակերտի Արցախի իշխանությունների հետ, որովհետեւ հասկանում է, որ սրանով արդեն իսկ հաստատելու է, որ Լեռնային Ղարաբաղը ոչ միայն գոյություն ունի, այլ նաեւ ունի ընտրված իշխանություններ, ինստիտուտներ, ազգային ժողով, որը ամեն կերպ Բաքվում հայտարարում են, որ պիտի լուծարեն, պիտի զինաթափեն Արցախի պաշտպանության բանակը, ինչու պայքարը այս ուղությամբ չի գնում, թե մենք մնացել ենք նախապատերազմյան տրամաբանության մեջ դեռևս։ Հենց է դա, որ Արցախի եւ իշխանության եւ հասարակության մոտ այն տրամաբանությունը, որ մենք պետք է գնանք բանակցությունների արդեն որպես անկախացած ինքնորոշված կողմ։ Բայց հենց է սա, որ մենք պետք է հասկանանք, որ այո, Արցախի նպատակը եւ պահանջները եւ դրա մեջ է, որ պետք է հասնենք մեր անկախությանը, բայց այսօրվա դրությամբ միջազգային դաշտում մենք անկախ կողմ ընդունված չենք, արցախցիները եւ իշխանությունը։ Սա պետք է անկալեն, որ մենք վիճելի կողմ ենք, միջազգային անորոշության կողմից ընդունված, միջազգային այդ դերդերությունների կողմից ընդունված վիճելի կողմ ենք եւ մենք պետք է դնանք մեր վեճը վարենք եւ մեր ճիշտը ապացուցենք։
Ay es es modetsumu esen qalumu chka yev hets vor asum el ay Amerikan inko untunela inch bana Azerbaycani taratskayin amborchakanutsunu da patjaradarnu vor et Amerikan bani tsragreri vor ara charkutsuneri vor khaj dnenk ipor Rusastanu urish bana untunel yev sa hets ner khagakakan et ujeri bana gortsonna yev irants աշխարհանկալում աշխարհ հայացմ այդպես այդ մարդկանց որ Ռուսաստանով պետք է արձուցվի դրա համար հասարակության մեջ որոշակի այդ կարծիքների շեղում կա բայց ընդհանրապես այնպես չի որ այդքանը չեն անցնում շատ լավ են հասկանում են ուղղակի դրա հետ մեկտեղ երբ որ արևմուտքը նման առաջարկություններ է անում դա արդեն ստեղ սինխրոնիզ սկսում է սապրավարժված լինել այդպիսի զորուցներով որ գնալ դեղ նստել զորուցի դա նշանակում է որ Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը ընդունել եւ արդեն խոսել որպես ներ Ադրբեջանի ներքին հարց։ Սա է բանը, այս ընդդեմը առաջանում, որ ասում են, եթե նույնիսկ հասարակությունը կասկածանքով ավերաբերվում, քանի որ կան նման պրոպագանդա հետ։ Անչափ շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք, միացաք, կարևոր տեղեկատվություններ Արցախից, հուսամ բարբերաբար կապի մեջ կլինենք, որտեղ Արցախի տրամադրությունները առավել եւս ես փուլում անչափ կարևոր է փոխանցել մեր հեռուստադիտողներին, մեր հեռուստադիտողներին էլ հիշեցնեմ, որ կապային հաստատել Ստեփանակյարդ, ես զրուցում էի հեղափոխական կուսակցության նախագահ Արցախի Արթուր Օսիպյանի հետ, նրա հետ քննարկում էինք ինչ իրավիճակ է Արցախում, ինչպես են մարդիկ տրամադրված ես բլոկադային նոր փուլին, վերջնական բլոկադային